Ներկայացնում ենք ընտրախախտումների մասին հերթական ահազանգերը։ Այսպես, քվեարկության ավարտից 2 րոպե առաջ զինվորականներին բերել են քվեարկելու Նուբարաշենի 10/51 ընտրատեղամասում։ 13/29 տեղամասում ՔՊ-ի վստահված անձը քաշքշում է Ուժեղ Հայաստանի վստահված անձին։ 11/8 ընտրատեղամասում լույս չկա։ Կուտակումներ 1/3 ընտրատեղամասում։ 32/28 ընտրատեղամասում երկու հոգով փորձել են մոտենալ քվեատուփին։ Հանձնաժողովի ՔՊԱ-ական նախագահը աչք է փակել եւ կարծես չի նկատել այս խախտումը։ Փոխարենն ասել է, որ ինքն է որոշում ինչ անեն։ 7/42 ընտրատեղամասում մայր ու աղջիկ մի քվեախցում են քվեարկում։ Վանաձորի 23/11 ընտրատեղամասում նախագահի ձեռքին ծրար է եղել։ Մեկ այլ ընտրատեղամասում էլ ծրարը եղել է թափանցիկ։ 51 քաղաքացի դատարանից պահանջել է իրեն ներառել ընտրողների ցուցակում, նրանցից 5-ն արցախցի է։ Բաց քվեարկություն Լոռի Բերդում, տարեց կինը քվեախցիկ չի մտնում։ Էդմոն Մարուքյանին թույլ չեն տվել երեխայի հետ մտնել քվեախցիկ։ 8/10 տեղամասում թափվել են չքվեարկված քվեաթերթիկները։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև armatmedia.am կայքում։